Եթե մենք իսկապես թափ լինենք Աստծո եւ Աստծո գործի նկատմամբ եւ Աստծո արածի նկատմամբ, այն ինչ որ Աստված մեր կյանքի մեջ է անում, մենք գոհանալու առիթներ շատ պիտի ունենանք։ Այսօր մենք, ես եւ դու գոհանալու շատ առիթ ունենք։ Լսեք, իմ սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, եթե մենք գոհանում ենք Աստծո այն ամենի համար, ինչ որ մենք ունենք, Աստված հոգե տանում այն ամենի համար, ինչ որ մեզ անհրաժեշտ է։ Ամեն։ Հրաշալի չի արդյոք։ Գոհացի ուղակի ունեցածովդ, գոհացի որ դու կաս, գոհացի որ քեզ համար շանս կա, գոհացի որ Աստծո տանն ես, գոհացի որ Աստված իմաստուններից ու գիտուններից թաքցրել է այս մեծ իմաստությունը եւ հնարավորությունը եւ իմ եւ քո նման պարզ ու հասարակ մարդկանց հայտնել։ Օրհնյալ լինի Աստծո անունը։ Փառք Տիրոջ այսօրվա համար։ Մենք պիտի ամեն օրվա համար գոհանանք Աստծուց, որովհետև ամեն օրը մեզ արժեք, մեզ համար արժեքավոր է։ Գոնե այն բանի համար, որ մենք հնարավորություն ունենք մեր կյանքի ուղղությունը հարմարացնել Աստծո կամքի հետ եւ մեր կյանքը համապատասխանացնել Աստծո կամքի հետ։ Փառք Տիրոջը սրա համար։ Ես ուրախ եմ, որ դու էստեղ ես։ Քո կենդանությունը արժեքավոր է նաև նրա համար, որ դու հնարավորություն ունես փոխվել, եթե փոխված չես, մահից դեպի կյանք։ Ալելույա։ Փառք Տիրոջը, շատ կարևոր է այսօրը քեզ համար։ Դու կարիք ունես այսօր կա քո Աստծո առաջ եւ քո գողությունը բերես քո Աստծուն։ Ինչու? Որովհետեւ Հովանու 3:36-ում կարդում եմ. «Որդուն հավատացող հավիտենական կյանք ունի, իսկ որդուն չնազանդվողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա»։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, երբ որ մենք խոսում ենք այս մասին, ոմանք ասում են գրված Աստված սերը, բայց ես Սուրբ գրքից կարդացի, «Սեր Աստվածն ունի նաև բարկություն»։ Սիրելի սիրող մայրիկ, սիրելի հայրիկ, երբեմն, երբեմն քո սիրելի զավակի նկատմամբ, քո սիրող եւ բարկացող ապտակը օգտագործել ես։ Ինչու՞, չէ՞ որ դու նրան սիրում ես, ինչպե՞ս կարող ես նրան ապտակել, ինչպե՞ս կարող ես, որովհետեւ սիրում ես։ Աստված բարկացած չի մեզ ոչնչացնելու համար, Աստված բարկացած է մեղքից հեռու պահելու համար, Աստված բարկացած է մեզ սուրբ կյանքի առաջնորդելու համար, Աստված բարկացած է մեզ ճիշտ ճանապարհի վրա հաստատելու համար։ Եվ դա իր սիրո մղումն է, իր սիրո պատճառով է դա։ Փառք Տիրոջը, Հովանու 5-րդ գլխի 24 համարում կարդում ենք. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե իմ խոսքը լսողը եւ ինձ ուղարկողին հավատացողը հավիտենական կյանք ունի, եւ դատաստան չի մտնի, այլ մահից փոխվեց դեպի կյանք»։ Ալելույա։ Այսօր կարևոր է քեզ համար, որ սա իրական դառնա քո կյանքում, եթե իրական չի, եւ կարևոր է նրա համար, որ դու գնահատես այս, եթե դու արդեն մահից կյանքի ես փոխվել։ Մահից կյանքի փոխվածներ, բարձրացրեք ձեր ձեռքերը, օրհնեք Աստծուն, ես մեռած էի, իսկ հիմա ես կենդանի եմ, ալելույա։ Փառք Տիրոջը, ինչ հրաշալի է եւս մեկ անգամ դավանել, որ ես մեռած էի ու հիմա կենդանի եմ։ Ինչ հրաշալի է գիտակցելը, որ դու կենդանի ես։ Փառք Տիրոջը, մահից դեպի կյանք, ահա մեր հավատքի իմաստը։ Խավարից դեպի լույս, ահա մեր հավատքի իմաստը։ Մեղքից դեպի արդարություն, ահա մեր հավատքի իմաստը։ Եվ մենք սրանով ենք զբաղված, այստեղ եւ այստեղից դուրս։ Փառք Տիրոջը, ես գնահատում եմ այսօրը։ Հակոբոս 4:14, հարց է տալիս Հակոբոսը, իհարկե ինքը պատասխանում է, բայց ես կփորձեմ ավելի լայն, ավելի մեծ մասշտաբով անդրադառնալ այս հարցին։ Ինչ է մարդու կյանքը։ Ալելույա։ Սա Հակոբոսի հարցն է։
Հակոբոսը հարց է տալիս առաքյալը. Ինչ է մարդու կյանքը։ Ուզում եք իմանալ։ Ես այս մասին պիտի խոսեմ։ Ինչ է մարդու կյանքը։ Ես ուզում եմ իմանալ, ինչ է մարդու կյանքը։ Որ իմանամ ինչ է մարդու մահը, որ իմանամ ինչ այդ կյանքի իմաստն ու տրամաբանությունը։ Եվ ինքը պատասխանում է՝ մի գոլորշի ենք, որ մեկ անկնթարթ երևում ենք եւ հետո ան երևութանում։ Դու այս մեկ ակնթարթ երևալու ընթացքի մեջ ես։ Նույնը ես։ Սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, անգամ զավեշտալի կլիներ, ծիծաղելի կլինի մտածելը, որ երբ որ երեխան մոր արգանդումը, ամենամեծ բաննա, որ ինքը այնտեղ երջանիկ լինի եւ առողջ լինի, դրանից հետո ինչ ուզումա թող լինի։ Ոչ, ոչ, ամեն ինչ բժիշկներն անում են, որ երեխան առողջ ծնվի, որպիսի այդ առողջ ծնված երեխան ապրի երկրավոր այն կյանքի հատվածը, որ 70, 80 ոմանց համար ավելի երկար, ոմանց համար ավելի կարճ է։ Ամբողջ ներարգանդային կյանքի իմաստը եւ անհանգստությունը, որպիսի լինի առողջ, որպիսի կարողանա դիմանա այս աշխարհի կյանքին։ Իսկ այս աշխարհի 70, 80, երբեմն քիչ, երբեմն շատ կյանքի իմաստն այն է, որ մենք պատրաստվենք այն հավիտենական կյանքին, որ մենք այս կյանքն ավարտելուց հետո պիտի մտնենք հավիտենության մեջ։ Ալելույա, փառք Տիրոջը։ Եվ ուզում եմ, որ մենք շատ լուրջ վերաբերվենք։ Տիրոջ տան մեջ մենք լսում ենք տարբեր հրաշալի պատգամներ։ Անցած կիրակի մենք զմայլվում էինք Աստծո մարդու հրաշալի պատգամով, ինչ որ մի տեղ էր տանում, եւ մեզ ասում էր. «Փոքր հոտ մի վախեցի, քիչ ունեցող մի հուսահատվի, Աստված քիչը շատ դարձնող Աստված է, Աստված ոչնչին վերցնում եւ զորավորա դարձնում»։ Մենք ուրախանում ենք սրա վրա։ Այսօր մի ուրիշ բան ենք լսում, հաջորդ անգամ մի ուրիշ բան պիտի լսենք, եւ դրանով շինվում է մեր հոգեվոր տունը, հոգեվոր կառույցը, փառք Տիրոջը։ Սաղմոս 90:9-10 համարը. «Մեր բոլոր օրերը քո բարկությամբ են անցնում, մեր տարիները ծնորքի պես են անցնում եւ շատ արագ, եւ մենք թրչում ենք»։ Ալելույա։ Մեր Հակոբոսը հարց էր տալիս. «Ինչ է մարդու կյանքը»։ Ես այդ հարցին եմ պատասխանում։ Մեր տարիները գրված է Աստծո բարկությամբ, բարկության առաջ անցնում։ Ինչու է Աստված բարկանում, որպիսի մարդը սթափվի, որպիսի մարդը շիտկվի։ Սուրբ Գիրքն ասում է, որ արդարի ճանապարհները ուղողն Աստված է։ Արդարի ճանապարհները հաստատում է Աստված։ Ամեն։ Աստված ամեն բան անում է, որ արդարը հաստատվի իր ճանապարհի վրա։ Երբեմն բարկանում է, որպեսզի արդարը չշեղվի, դուրս չգա ճանապարհից։ Եվ հիմա Սաղմոս 2-ն ասում է, սա Մովսեսի Սաղմոսն է. «Մեր բոլոր օրերը անցնում են բարկությամբ եւ մեր տարիները ծնորքի պես են անցնում եւ շատ արագ թրչում ենք»։ Մովսեսն իրավունք ուներ այս սաղմոսը գրելու, որովհետեւ Մովսեսը ամեն օր հանդիպում էր խստապարանոց մի ժողովրդի, Աստծո դեմ ապստամբ մի ժողովրդի, որ անընդհատ բարկացնում էին Աստծուն։ Եվ Մովսեսը գրում էր իր ժամանակների մարդկանց մասին։ Իհարկե, մեր ժամանակները փոխվել են այնպես, որ բոլոր մարդիկ ապրում են այնպես, որ Աստծո դուրը գալիս է։ Չէ, չէ, այդպես չի, բոլորովին այդպես չի։ Մեր ժամանակների մարդիկ ավելի են հեռացել Աստծուց։ Մեր ժամանակների մարդիկ ավելի են քարասիրտ դարձել։ Աստված մեր ժամանակների մարդկանց կյանքից ու առօրյայից դուրս է եկել։ Աստված մեր մշակույթից է դուրս եկել։ Ափսոս, ցավ ենք ապրում։ Եվ մենք որպես մեր ժողովրդի մի մասը այս կնիքը կրում ենք նաև մեր վրա։ Դժվարությամբ ենք կարողանում հարմարվել Աստվածային հոգևոր մշակույթին, մեր տներում, մեր ընտանիքներում եւ անգամ մեր եկեղեցիներում։ Աստված պիտի լինի ամենը, ամեն բանի մեջ։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ժամանակի թռիչքը, Մովսեսն ասում էր, մենք թռչում ենք, մեր բոլոր օրերը անցնում են շատ արագ, ծնորքի պես են անցնում, և մենք թռչում ենք։
ժամանակի թռիչքը կամ ժամանակի վազքը կամ ժամանակի սլացքը հնարավոր չի կանգնացնել ոչ մի կերպ։ Դրա համար մենք պիտի մտածենք, որտեղ ենք վայրեջք կատարելու, երբ ենք հասնելու վերջնագծին, որովհետև բոլորս սլանում ենք դեպի վերջնագից, բոլորս։ Երեխան ծնվելով առաջի շունչը շնչելով մոտենում է իր վերջնագծին։ Մենք ամեն օր մի շնչելով 4 վայրկյանով մոտենում ենք մեր վերջնագծին։ Եվ սա ոչ ոք չի կարող կանգնացնել։ Կարող ենք հասկանալ ամեն բանի իմաստը, ամեն ինչի տրամաբանությունը, ապրենք եւ վայելենք կյանք Աստծո ուզած ձևով, արդար ու սուրբ կյանքով, եւ նաեւ վայելել հավիտենական կյանքը։ Լինել քրիստոնյա չի նշանակում լինել տխուր, լինել քրիստոնյա չի նշանակում լինել, չգիտեմ, աշխարհի բեռը իր վրա վերցրած, դա չի բոլորովին, ոմանք անգամ մտածում են, որ քրիստոնյային պետք է անգամ շատ լուրջ լինեմ, լսեք, Աստված մեզ մարդ է ստեղծել, բոլոր հաճույքները Աստված է ստեղծել, սատանան իհարկե ծռելա որոշ հաճույքներ, պիղծ բաները մցրել դրա մեջ եւ դրա համար պետք է իհարկե անհանգստանանք, բայց ամեն ուրախության հեղինակն Աստված է։ Այնպես որ երբ ուրախանաք Աստծո առաջ, իմացեք Աստված ինքն էլ է ուրախանում։ Ամեն, փառք Տիրոջը։ Երբ որ ինչ որ մի բան անեք, վայելեք ձեր աշխատանքի արդյունքը, մի համեղ կերակ ուտեք կամ ձեր այգուց մի համեղ միրգ ուտեք, ձեր մշակած միրգը, ուրեմն իմացեք, սա Աստված է ստեղծել ձեզ համար, որ դուք վայելեք, որովհետև երբ որ Ադամին ստեղծեց, դրեց պարտեզի մեջ ու ասավ, այս ամենը վայելելու համար է, տիրելու, իշխելու համար է, մշակելու, պահելու համար է, փառք Տիրոջը դրա համար, դեպի ավարտ, դեպի վերջնագից գնում են բոլորս, բոլորը, անխտիր, գնում են աստվածապաշտները և կրապաշտները, գնում են արդարները և գնում են մեղավորները, գնում են իմաստունները և գնում են հիմարները, գնում են բոլորը, ովքեր սպասում են ավարտին և ովքեր չեն սպասում ավարտին, ովքեր հավատում են ավարտին, ովքեր չեն հավատում ավարտին, բոլորը գնում են դեպի ավարտ։ Ուզում եմ հարցնեմ, 19-րդ դարից մարդ կա այստեղ։ Ես ուզում եմ քեզ ողջունեմ բեմի վրա և քեզ համար ուզում եմ աղոթք անեմ։ Չկա, իսկապես չկա, այ քեզ բան, բա ինչ են եղել 19-րդ դարի մարդիկ, ուր են նրանք։ Չկա, չկան, 20-րդ դարի մինչև 20-ական թվականների ծնված մարդ կա այստեղ։ Չկա, բա ինչ է եղել, վայ, նրանք բոլորը մեռել են, այո, բոլորը մեռնում են ու հողին են դառնում, սա մարդկանց ճակատագիրն է, լավ, Ռուբիկ եղբայր, ինչու է սա հիշացնում, սա շատ կարևոր է հիշացնել, որովհետև շատերը ուղղակի մոռանում են, որ իրանք ժամանակավոր մարդ են, ագահի պես չգիտես, թե ինչ են ուզում, էլի ավելացնեն, նայում ես մարդը կարծես, թե ամեն ինչ ունի, ուզում ես հարցնել կյանքդ վտանգելով, ինչու ես ուզում ինչ որ բան ավելացնես, չէ որ թողելու ես ու գնաս, ալելույա, փառք Տիրոջը, բոլորս գնում ենք, բոլորս գնում ենք, բոլորի համար կա արարչի հետ հանդիպելու պահ, և ոչ ոք չի կարող այն շրջանցել, չի կարող հետաձգել, չի կարող չեղյալ համարել, հանդիպումը անխուսափելի է, և եթե ուզում ես իմանալ, ես այդ հանդիպումից չեմ վախենում, ես անհամբեր սպասում եմ այդ հանդիպմանը, իմ կյանքի, ամբողջ կյանքի սպասում իրականանալու է այդ հանդիպման ժամանակ, իմ բոլոր հավատքը արդյունք տալու այդ հանդիպման ժամանակ, են ինչ որ արել եմ Տիրոջ համար, են ինչ որ տրել եմ, են ինչ որ զոհել եմ, դրա վարձքը պիտի առնեմ, ես սպասում եմ այդ օրվան, մի վախեցեք այդ օրվանից, որ պիտի հանդիպեք Տիրոջը, պատրաստ եղեք այդ հանդիպման համար, ալելույա,
Աստվածաշնչի մեջ ինչ որ գրված անգամ դատաստանի մասին, լուրջ դատաստանի մասին, երբ որ կհանդիպեք, փրկվածներ, մի վախեցեք, այլ ուրախացեք, որ դու այդ դատաստանից ազատ եք։ Ես ազատ եմ ամեն դատաստանից, որովհետև մահից կյանքի եմ փոխվել։ Ամեն փառք Տիրոջը։ Այո, այո, ես հենց դրանով էլ զբաղված եմ, դու ինձ մի ասա, Ռուբիկ եղբայր, ես զգում եմ, ոնց որ դու ուզում ես ինձ ոգևորել, իհարկե ուզում եմ քեզ ոգևորել, իհարկե ուզում եմ քեզ քաջալերել, բա ինչ անեմ, հավատքդ կոտրեմ, ուզում եմ հավատքդ զորացնեմ, ալելույա, փառք Տիրոջը քեզ համար, քեզ զորացնելով ես էլ եմ զորանում, ես զորանալու կարիք ունեմ, ես հիշելու կարիք ունեմ, Հիսուս հաստատեց հաղորդության կարգը և ասեց, քանի անգամ, որ այս հացից ուտեք, իմ մահը պատմեք, հիշեք, սա արեք իմ հիշատակի համար, ինչու, որ չմոռանանք, ինչու, որ ուրախանանք, ինչու, որ ամեն անգամ անելուց իմանանք, սա մեր կյանքի սկիզբն է, սա մեր օրհնության պատճառն է, որ անենք ու չմոռանանք, այնպես որ պետք է հիշենք այս մասին, անընդհատ, ուրեմն պիտի իմանանք, որ վերջին շնչով դադարում է ամեն բան և ամեն ինչ փոխելու հնարավորությունը այս երկրի վրա, իսկ մի օր ամեն մեկը ասում է շունչը փչեց, այդ շունչ փչելը հասկանալի է, չէ, բոլորը գիտեն, շունչ փչելը մեռնելու մասին են խոսում, մարդը շունչը փչեց, այո, այդ շունչը փչելով մարդը կորցնում է ամեն հնարավորություն, ինչ որ բան փոխելու, որև է բան փոխելու հնարավորություն, իսկ այսօր ես դեռ հնարավորություն ունեմ, դրա համար այսօր ինձ համար արժեքավոր է, դրա համար, այո, ես գնահատում եմ այսօրը, ինչպես կարող եմ ես այսօրը բաց թողել, չէ որ այսօրը ինձ համար դեռ ինչ որ բան փոխելու օրը, հնարավորություն, դու կարող ես ինչ որ բան փոխել քո կյանքում այսօր, ամեն, քանիսդ կարիք ունեք ինչ-որ բան փոխելու, ես կարիք ունեմ ինչ-որ բան փոխելու, իմ աստվածը դեռ գահին է բազմած և ես իր առաջ եմ, նա դեռ լսում է ինձ, և ես կարող եմ ինչ-որ բան փոխել, և փոխում եմ, և այսօր ես փոխելու կարիք ունեմ, հիմա դեռ ուշ չի, փառք Տիրոջը, ֆիզիկական մահով չի ավարտվում կամ վերջի շունչը փչելով չի ավարտվում ամեն բան, այլ սկսվում է ամեն բան, ալելույա, ինչ հրաշալի բան պիտի սկսվի այն օրը իմ կյանքում և վերջին շունչը ես պիտի փչեմ, դուք անգամ չեք կարող պատկերացնել, այն ինչ աչք չի տեսել, ականջ չի լսել և մարդու սիրտ չի ընկել, Աստված իրեն սիրողների համար պատրաստել է և դրանք իրեն սիրողները կտեսնեն վերջի շունչը փչելուց հետո, ալելույա, փառք Տիրոջը, ոչինչ չի վերջանալու, ամեն ինչ սկսվելու է, փառք Տիրոջը, մարդը ուղակի վերջի շունչը փչելուց հետո գնում է իր հավիտենական բնակության վայրը, ես տուն ունեմ երկնքում, ես հավիտենական բնակության վայր ունեմ երկնքում, նրանք ովքեր ամբողջ իրենց հույսը տրել են այս երկրի վրա, ինչ, սա էլ է մոտեցում, մեծ ամասնությունն այդպես են մտածում, ուզում են բոլորիդ հայտարարել ու խոստովանել, որ մենք փոքրամասնության մեջ ենք, փոքրամասնության թվին ենք պատկանում, բայց փառք Տիրոջը, որ ես այդ փոքրամասնության մեջ եմ, իմ փրկիչն ասա, ինձ հետևողները փոքրաթիվ են լինելու, միշտ մեծամասնությունը նրանք չեն լինելու, որոնք կընտրեն իմ հետևից գալը, փառք Տիրոջը, ես փոքրամասնություն եմ և դրանով ես պարծենում եմ, ամեն, Մատթեոսի ավետարան, 8-րդ գլուխ, 11-12 համարը, Հիսուսն ասում էր, և ասում եմ ձեզ, թե շատերը պիտի գան արևելքից և արևմուտքից, և պիտի բազմեն Աբրահամի և Իսահակի և Հակոբի հետ երկնքի թագավորության մեջ, իսկ թագավորության որդիները պիտի դուրս գցվեն դրսի խավարի մեջ, որ կլինի լաց և ատամներ կրճտացնել,
Լաց եւ ատամներ կրճտացնելու վայր կա եւ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի հետ փառքի մեջ լինելու վայր կա։ Երբ որ ես վերջին շունչս փչեմ, ես Աբրահամի, Իսահակի ու Հակոբի հետ վայրում պիտի լինեմ։ Ալելույա։ Ալելույա։ Դու չես ուրախանում սրանով։ Դու չես մխիթարվում սրանով։ Սրանով դու ավելի չես հաստատվում քո հավատքի մեջ, ես հաստատվում եմ։ Այո, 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 սա մեծագույն օրհնություն է, արևելք, արևմուտք, հուսիս, հարավ, հայերը միշտ, միշտ պրծնելու տեղ ունեն, մենք ոչ արևելքից ենք, ոչ արևմուտքից ենք, մենք արևելքի ու արևմուտքի արանքում ենք, ալելույա, մենք ոչ Եվրոպայից ենք և ոչ էլ Ասիայից ենք, Եվրոպայի ու Ասիայի մեջ տեղում ենք, ալելույա, չէ, չէ, ես այնտեղից եմ, որտեղից կա մուտք դեպի Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի եղած վայրը։ Ալելույա։ Ես հենց այդտեղից եմ։ Ալելույա։ Ես դուրս քցվող չեմ։ Ես դուրս չեմ քցվելու երբեք։ Ես ներս պիտի մտնեմ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի հետ։ Կան մարդիկ, որոնք նույն հավատքն են դավանում, նույն սպասումով են ապրում, ալելույա, փառք Տիրոջը, առաջի Թեսաղոնիկեցի 5:23, եւ խաղաղության աստվածը ինքը թող ձեզ բոլորովին սրբացնի, եւ ձեր հոգին, անձը, այսինքն շունչը եւ մարմինը ամբողջապես անարատ պահի, մինչեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը, ալելույա։ Մենք մեզ անարատ պիտի պահենք մեր Աստծո առաջ, մինչև այն օրը, ալելույա։ Իսկ որպեսզի մենք կարողանանք այդպես պահենք, այսօրը ուղղակի անհրաժեշտությունը, միասին լինել, ուրախանալ մեր խոստումներով, մեր դժվարությունների մասին խորելով, մեր դժվարությունների համար աղոտ կանելով եւ մեր դժվարությունները Աստծո առաջ բերելով ու փոխելով, հնարավորություն ունես այսօր փոխելու Փառք Տիրոջը։ Մարդն անմահ հոգի է եւ ստեղծված է հավիտենության համար։ Եվ մարդու անմահ հոգին ոչ մի նյութական չափով չի կնվում եւ ոչ մի նյութական չափ չարժի անմահ մեկ հոգու։ Հիսուսն էր այդպես սովորացնում։ Փառք Տիրոջը, ես անմահ եմ։ Եվ 8-րդ գլուխ Մարկոսի ավետարան 36-37 համարներում գրված է. «Ինչ օգուտ մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի եւ իր անձը կորցնի, կամ ինչ փրկագին պիտի տա մարդն իր անձի համար»։ Չկա այդպիսի փրկագին։ Չկա այդպիսի փրկագին։ Ամբողջ մարդկանց փրկագինը Հիսուս վճարեց, եւ ուրիշ փրկագին չկա։ Աստվածաշունչն ասում է, որ մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել եւ հետո դատաստան։ Փառք Տիրոջը, որ այս ճշմարտությունները այսօր մենք գիտենք, եւ ինչ որ միտեղ, ինչ որ խավարախառն մի պատմություն լսելուց մեր ծնկերը չի դողում, մենք կանգնում ենք ու ասում ենք, որտեղից այս խավար պատմությունը։ Աստվածաշունչն ասում է, ամեն հավատացող հավիտենական կյանք ունի, ալելույա։ Աստվածաշունչն ասում է, նա որ մեր մեջ է, ավելի մեծ է, քան այն, որ աշխարհի մեջ է, ալելույա։ Ես չեմ վախենում սատանայա խառն, խավարախառն պատմություններից, ես չեմ վախենում մախաթով սատանա բռնելու պատմությունները, հեքիաթներն, ես չեմ հավատում, ես հավատում եմ, որ նա որի մեջ է, մեծ է, նրանից, որ աշխարհի մեջ է, ալելույա։ Փառք Տիրոջը, բոլորը պիտի գնան դատաստան։ Դատաստան գնալու են ոչ թե մեռած մարմիններ, այլ կենթանի հոգիները։ Մարդու հոգին չի մեռնում երբեք։ Մարդու հոգին չի մեռնում երբեք։ Քո հոգին չի մեռնելու երբեք։ Դու չես մեռնելու երբեք։ Մարմնի մեռնելը դեռ մարդու մեռնելը չի նշանակում։ Մարդն ունի հոգի, մարդը հոգի է, ունի մարմին, ունի շունչ եւ բնակվում է մարմնի մեջ։ Ալելույա։ Էնպես որ երբ որ հոգին դուրս է գալիս մարմնից, մարմինը մեռնում է, բայց հոգին չի մեռնում։ Ալելույա։ Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, ես անմահ հոգի եմ, ես անմահ հոգի եմ, Փառք Տիրոջը։ Աստվածաշունչը նաև ասում է, որ
բոլոր մեռելները պիտի հարություն առնեն։ Լսեք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, մենք այս պատմությունները պիտի, այս խոսքերը, այս ճշմարտությունները պիտի եկեղեցում լսենք։ Գիտեք այնքան ցավալի է, որ այս հարության մասին մեռելների եւ չգիտեմ մեռնելու դատաստանի առաջ կանգնելու մասին միայն ու միայն կամ գերեզմանոցներում կամ հուղարկավոր հոգեհանգստի ժամանակ են խոսում։ Աբսոս, եկեղեցում պիտի խոսեն այս մասին։ Որովհետև մեռած մարդուն ինչ քար ուզում ես միևնույնը չի լսելու։ Քանի դեռ կենդանի ես, դու պիտի այս ճշմարտությունների մասին իմանաս, որ ուրախանաս քո ունեցածով։ Ես չեմ մեռնելու։ Ալելույա։ Ես հավիտենական կյանք ունեմ։ Եթե դու ուրախ ես դրանով, ինչու՞ ես աղաղակում ես էլ։ Ալելույա, փառք ես Տեր։ Եսայան ինչ ասում։ Քո մեռելները պիտի կենթանանան, մեռելների դիակները պիտի հառնեն, դուրս կան հողից։ Եսայան Հիսուսից դեռ 6-700 տարի առաջ մարգարեացավ այս մասին։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, երբ որ մենք քրիստոնյա կոչվող մեր ժողովրդին ասում ենք հարության մասին, ծաղրում են մեզ։ Բոլորովին վերջերս մեկ երկու շաբաթ առաջ մի հողարկավորության ժամանակ ես ուղակի գերեզմանատանը ասում էի, որ մեռելները, բոլոր մեռելները պիտի հարություն առնեն, եւ այնտեղ կանգնած իմաստուն ձաձաներից մեկն ասում է, այդ բոլորը, որ ես միգուցե չկարողանամ այնպես ասել, որովհետեւ ինձ պատմեցին այդ ժամանակ, թե ինչ ասել, այդ բոլորը, որ հարություն առնեն, ուր պիտի գնան, ուստա։ Ալելույա։ Կամ դժող, կամ դրախտ, ես պատասխանում եմ այդ ուստին։ Ալելույա։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ինձ հարցնես, ես քեզ կասեմ, ես ուր եմ գնալու։ Երկինք։ Աբրահամի, Իսահակի, Հակոբի հետ վայելելու փառք հավիտենական։ Ալելույա։ Իսկ բոլոր անհավատ ուստեքը դժողք են գնալու։ Տերը ողորմություն անի։ Չենք չարախնդում, այլ մենք կանք, որ նրանց էլ ասենք ճշմարտությունը։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Դանել 12:2։ Լսեք, Դանելն ա գրում, Մարգարե Դանելը։ Երկրի հողի մեջ լինողները պիտի զարթնեն ոմանք հավիտենական կյանքի համար, ոմանք հավիտենական նախատինքի եւ հավիտենական անարգանքի համար։ Ես, եթե մինչեւ Հիսուս Քրիստոսի գալը մեռնեմ ու ինձ տնեն հողի մեջ, ես պիտի դուրս գամ հողից հավիտենական փառքի համար։ Իսկ դու ասա, ես եմ Փառք Տիրոջը, ես եմ։ Ես հավիտենական նախատինքի համար չեմ, այլ հավիտենական փառքի համար։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Գործ կառակելոց 24-րդ գլխի 15-16 համարներն ենք կարդում։ Այն հատվածն է, երբ որ Պողոսը կանգնած է թագավորի առաջ եւ պատասխան է տալիս։ Եվ լսեք ինչ է պատասխանում։ Պողոսը պատասխանում էր թագավորին եւ ասում. Ես ծառայում եմ իմ հայրերի Աստծուն, հավատում եմ այն ամենին, ինչ գրված է օրենքում եւ մարգարեների գրքերում, եւ հույս ունեմ Աստծո վրա, որ պիտի լինի մեռելների հարություն, թե արդարների եւ թե մեղավորների։ Դրա համար ջանք եմ անում, որ միշտ խիղճս մաքուր լինի Աստծո առաջ եւ մարդկանց առաջ։ Ալելույա։ Հենց սրա համար ես հավատալով ես ամեն ճշմարտություններին ջանք եմ անում, որ խիղճս մաքուր լինի Աստծո առաջ եւ մարդկանց առաջ։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ես հավատում եմ այս ավետարանին։ Հովանու ավետարան 5-րդ գլխի 28-29 համարները։ Ժամանակ է գալիս, երբ բոլորը, որ գերեզմաններում են, նրա ձայնը պիտի լսեն եւ դուրս պիտի գան նրանք, որ բարի են գործել կյանքի հարությանը, եւ նրանք, որ չար են գործել դատապարտության հարությանը։ Ես հարություն եմ առնելու կյանքի հարության համար։ Ալելույա։
Ես հարություն պիտի առնեմ։ Դու էլ։ Ամեն։ Բոլորս հարություն պիտի առնենք։ Բայց նայած, ով որ հարությանը։ Ես հավատում եմ հավատքով Տեր Հիսուս Քրիստոսին ընդունողները բոլորը հարություն են առնելու կյանքի հարության համար։ Եվ դրա համար ենք մենք ուրախանում ու ցնծում եւ չենք նայում մեր պակասություններին։ Հենց դրա համար էի ես սկզբում ասում, երբ որ մենք մեր ունեցածով գոհանում ենք Աստծուց ունեցածի համար, Աստված հոգա տանում այն ամենի համար, որ մենք չունենք, բայց դրա կարիքը ունենք։ Ալելույա։ Դրա համար գոհացեք ունեցածով, իսկ ձեր ունեցածն արդեն Հերիքա, որի համար ամբողջ կյանքի մնացած օրերում կողանակ Աստծուն։ Ես մահից կյանքի եմ փոխվել։ Ալելույա։ Ես հավիտենական կյանք ունեմ։ Այսօր առավոտյան, երբ որ ես վերջի պատրաստություններն էի տեսնում, որ քարոզեմ, հանկարծ մի պատմության հանդիպեցի մի մարդ, որ պատմում էր, որ երիտասարդ տարիներին ծանոթ է եղել Ալյասկայի մի շամանի տղայի, որ ավանդությամբ պետք է ինքն էլ շաման հորը փոխարիներ։ Եվ ինքը պատմում էր այդ շաման հոր որդու և շաման հոր ապաշխարության մասին ու ասում էր. Այս տղան իմ ընկերը պատմում էր ինձ, որ հայրը շատ էր խորացել շամանության մեջ, իսկ օկուլտիզմը, շամանիզմը և մնացած բաները սատանայի գործածության, սատանայի դրսևորվելու ձևերն են։ Եվ ասում է այնքան էր խորացել, որ կարողանում էր մարմնից դուրս գալ և թռչել տարածության մեջ ու ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի վնաս տար ու նորից վերադառնար մտներ իր մարմնի մեջ։ Սա աստրալ թռիչք է կոչվում, լավ, սա էական չի, որ դա իմանաք։ Եվ ասում է, հայրս պատմեց, մի օր գնում էր, դուրս եկավ իր մարմնից, թռավ ինչ-որ մի տեղ այդ աստրալ թռիչքով և մի տեղ էր գնում, որ մեկի կյանքը ուղակի խորտակ էր։ Իր համար ոչ մի խնդիր չէր, որ պատերից ներս մտներ ու ցանկացած տուն ու ցանկացած մարդու վրա։ Ու հանկարծ տեսավ այդ տունը լույսերով շրջապատված, այդ տան մեջ անսովոր լույսեր։ Եվ ի զարմանսիրեն հասկացավ, որ կա պատ, որի միջով ինքը չի կարողանում անցնել։ Ո՜յ քեզ բան։ Ո՜նց։ Ո՜նց։ Ալելույա։ Եվ տեսավ ներսում, արդեն պատուհանից, ոչ թե ներսից, որ մի մարդ, խավար մարդ, նստած է և լուսավոր մարդիկ աստվածաշունչները ձեռքներին նստած են նրա կողքը։ Ալելույա։ Եվ ոչ մի կերպ չկարողացավ այդ պաշտպանական շերտը, այդ բրոնյան, այդ պատերը անխոցելի պատերն անցնել ու ներս մտնել։ Վերադառնալուց հետո այնպես է ստացվում, որ դառնում Աստծուն, որովհետև եթե կա իմ տիրոջը, որին ես ծառայում եմ և այսպիսի բաներ եմ անում, դուրս եմ գալիս մարմնից, գնում եմ, վնաս եմ տալիս, գալիս եմ, եթե կա ավելի զորավոր Տեր, որի պատերը ես չեմ կարողանում քանդել, ուրեմն այն տիրոջը պիտի ծառայենք ու պաշտենք։ Եվ ինքը իր տղային ասել էր, ես այսքան ասեց հենց այս մի նախադասությունը շեշտելու համար, և ինքը իր տղային ասել էր, եթե քրիստոնյաները իմանան, թե որքան զորավոր են իրենք և որքան ապահով, այսպես իրենց չեն պահի։ Ալելույա, ալելույա։ Եթե միայն դու իմանաս, որ Հիսուսի արյունը ինչպիսի բրոնյա է քո շուրջը, արդարությունը, որքան մեծ ապահովություն է քեզ համար։ Ալելույա, ալելույա։ Չգիտեմ, ով իրա քերիով, ով իրա քերակնկանով, ով իրա չգիտեմ ինչով, ով իրա փողերով, ես իմ Աստծով եմ պարծենում։ Ալելույա։ Նա ինձ ասավ, քեզ իշխանություն եմ տալիս կողքրտելու սատանայի ողջ զորությունների վրա, և քեզ ոչինչ չի պատահի։ Ալելույա, որովհետև այն ինչ, որ իմ մեջ է, ավելի մեծ է, քան այն ինչ, որ աշխարհի մեջ է։ Ալելույա, փառք Տիրոջը, փառք Տիրոջը։ Եվ գիտեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես ամեն օր առավոտյան աղոթում եմ իմ աղոթքների մեջ սատանայի գործերը քանդելու բաժին կա անպայման։ Եվ նաև ինձ Աստծու կամքին հնազանդացնելու աղոթք ունեմ, շատ կարճ սովորացնում եմ, օգտագործեք, ես ասում եմ, ես հնազանդվում եմ Աստծուն, Աստծո խոսքին, Աստծո օրենքին ու Աստծո կամքին, հակառակվում եմ սատանային և հրամայում եմ հեռացիր ինձանից։ Ալելույա։
Սուր գիրքնա սովորացնում։ Հնազանդ վեք Աստուն, հակառակ վեք Սատանային, եւ նա կփախչի ձեզանից։ Ալելույա։ Փառք Տիրոջը, դու այստեղ պիտի սա սովորես, իմանաս, իմացածդ վերհիշես, մինչև որ նորից կարդաս ու այս հատվածներին հասնես։ Փառք Տիրոջը։ Եվ ահա, եթե այդպես է, Ամոս 4:12-ում գրված է, քանի որ սա այսպես պիտի անեմ քեզ, ուրեմն պատրաստվիր քո Տեր Աստծուն դիմավորելու։ Ալելույա։ Ամոս Մարգարեություն, 4-րդ գլխի, 12 համարը, ասում է քեզ եւ ինձ, եթե այսպես պիտի լինի, ուրեմն դու խելք ունեցի եւ պատրաստվի քո Տեր Աստծուն դիմավորելու։ Ալելույա։ Ես պատրաստ եմ իմ Տեր Աստծուն դիմավորելու։ Եվ իմ խոսքերի մեջ մեծամտություն մի փնտրեք։ Ես իմ արդարության վրա կրթնած չեմ, այլ իմ հավատքի վրա։ Իմ հավատքի վրա։ Ես հավատում եմ, որ Հիսուս Քրիստոսն աշխարհ եկավ մեղավորներին փրկելու, որոնցից մեկը ես էի։ Ով հավատա, նա կփրկվի, ով չհավատա, նա կդատապարտվի։ Ես հավատացի եւ հիմա պատրաստ եմ նրան դիմավորելու։ Ամեն։ Եվ հիմա ես իմ ուրախությունը կիսում եմ քեզ հետ։ Սա է իմ ուրախության հիմքը, ոչ մեկը ինձ։ Ես ամեն ինչ լավ հասկանում եմ, բայց ցույց եմ տալիս իմ ուրախության հիմքը ձեզ։ Ահա ինչն է ինձ ուրախացնում։ Վերջին հաշվով, եթե Տիրոջ գալը ուշանա, եւս անցնի մի, չգիտեմ, 50 տարի, մի քարոզիչ էստեղից հարցնելու է, 1900 կամ միգուցե հարցնի, 20-րդ դարի ծնված մարդ կա այստեղ։ Եվ բանից պարզվի, որ 20-րդ դարում ծնված մարդ չլինի դահլիճում։ Եվ ինպես զարմանաս, իսկ ուր են նրանք։ Ես երկնքից կպատասխանեմ։ Իմ հավիտենական բնակարանում։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Ռոմացիս 10:14-12 համարներն եմ կարդում։ Բոլորս էլ պիտի կանգնենք Քրիստոսի ատյանի առջև։ Բոլորս պիտի կանգնենք Քրիստոսի ատյանի առջև, մեծեր, փոքրեր, հարուստներ, աղքատներ, տերեր, ծառաներ, հիմարներ, իմաստուններ, բոլորս պիտի կանգնենք Քրիստոսի ատյանի առջև։ Բոլորս առանց բացառության։ Բայց ես դրանից չեմ վախենում։ Դա ավելի ինձ զգաստ ու սթափ է պահում։ Կյանքում ինձ հավասարակշռված եւ ավելի լուրջ, ավելի սթափ մտածելու եւ ավելի սթափ գործելու է կոչում։ Եվ այսօր ես քարոզելուց չփնտրեցի մի թեմա, որ քեզ մի քիչ ուրախացնեմ։ Դու մի քիչ ծավ տաս ու այստեղից գնաս, ստենց էլ չհասկացած, ինչ լսեցիր։ Դրա համար ես քարոզում եմ այն, ինչ որ ես հիմա դու լսում ես։ Ալելույա։ Բոլորս պիտի Քրիստոսի ատյանի առջև պատկանգնենք, որովհետև մեզանից ամեն մեկը հաշիվ պիտի տա Աստծուն իր արածի համար։ Ուստի այլևս իրար չդատենք, այլ ավելի շուտ մեր սրտերում որոշենք, որևէ մեկին գայթակղություն կամ ընկնելու պատճառ չլինենք։ Ալելույա։ Ավելի սթափ ապրելու կոչ է անում, քանի որ պիտի կանգնենք Աստծո առաջ։ Ուրեմն, ոչ մեկին չդատենք, ավելի մեր սրտերում որոշենք, որ ոչ մեկին գայթակղության պատճառ չլինենք եւ ոչ մեկին ընկնելու պատճառ չդառնանք։ Ալելույա։ Այլ ընկածին կանգնացնելու։ Ժողովող 11-ում գրված է. Իմացիր ամեն բանի համար Աստված քեզ դատաստանի է կանչելու։ Իմացիր։ Ուղղակի իմաստունը սովորացնում է. Իմացիր, Ռուբիկ, իմացիր։ Իմացիր։ Աստված ամեն բանի համար քեզ դատաստանի է կանչելու։ Այո, այսօրվա իմ падգամի համար Աստված ինձ դատաստանի է կանչելու։ Բայց ես ուրախ եմ, որ կանչելու է։ Ոչ թե նրա համար, որ ինձ ասի. «Էս ի՞նչ մատ քարոզեցիր»։ Այլ ասի. «Դա դու շատ ճիշտ արեցիր, որ այն ինչ որ իմ խոսքի մեջ էր, առանց ծռելու փոխանցեցիր մարդկանց»։
եւ հաշվենկատություն չկա падգամի մեջ, այլ ստապ խոսքը, ուղիղ խոսքը ժողովրդին սովորեցնել, որ մարդիկ ապրեն ստապ, ապրեն ուրախ, ապրեն խաղաղ Աստծո առաջ։ Ամեն։ Հավատացյալները պիտի դատվեն այն բաների համար, թե ինչպես իրենց հավատքը կյանքի կոչեցին։ Իսկ անհավատները նրա համար, թե ինչու անհավատ եղան, իրենց անհավատության եւ անդաշտար կյանքի համար։ Ինչու չհավատացին։ Ալելույա։ Անհավատները չեն կարող արդար կյանք ապրել։ Արդարություն հնարավոր է միայն հավատքով։ Ուրեմն անհավատները, անարդարները պիտի դատվեն անհավատության համար, որովհետև ամեն չարության պատճառ անհավատությունն է։ Ամեն, փառք Տիրոջը։ Սաղմոս 56:13, քանի որ Տերը գալու է երկիրը դատելու, նա դատելու է աշխարհին արդարությամբ եւ ժողովրդներին իր ճշմարտությամբ։ Աստված դատելու է արդարության։ Եվ բոլոր նրանք, ովքեր համոզված են, որ իրենք անարդար տեղն են հալածվում, բոլոր նրանք, որոնք իսկապես անարդար պատճառներով են զրկանք ներկրում, ուրախացեք, Աստված արդարությունով պիտի դատի եւ ձեր ոսոխին Աստված կդատի։ Ամեն, փառք Տիրոջը։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, այդ դատաստանի ժամանակ բոլոր վկայությունները լինելու են բացարձակ ճշմարտի։ Ոչ մի սխալ վկայություն չի լինելու։ Ոչ մի երեք, լավ, ինչ որ թիվ չասեմ, ոչ մի վկայություն տվող հաշվենկատությունից վկայություն չի տալու, այլ լինելու են արդար վկայություններ։ Դու արել ես եւ դու լրրությամբ ընդունելու ես եւ բոլոր դատա, բոլոր վկայությունները։ Իսկ վճիռը լինելու է վերջնական եւ հավիտենական։ Դրա համար այսօր քեզ պետք է համոզված լինել, ինչպիսի վճռի դու պիտի արժանանաս, որպիսի իմանաս, վստահ լինես, հավատքն է այն վստահությունը, որով ապրում ես դու։ Եվ իմացեք, բոլորը թող իմանան, դժոխքն ու դրախտը արդարադատության տրամաբանությունից են։ Եթե դժոխք եւ դրախտը չլինի, արդարադատությունը կկորցնի իմաստը։ Պատկերացրեք, Հայաստանում կան դատարաններ, բայց չկան բանտեր։ Այն դեպքում դատարանն ինչի համար է։ Հասկանում եք։ Գրված է, որ Աստված արդար դատավոր է, եւ Աստված բանտ չունի, որ ում որ մեղադրում է, ում որ դատապարտում է, նրան այնտեղ պահի։ Էն ինչ դատաստանի, էն ինչ դատավորույի մասին է խոսքը։ Իմ Աստվածն արդար դատավոր է։ Ամեն։ Դժոխքը եւ դրախտը անհրաժեշտության, անհրաժեշտություն են արդարադատությանը։ Փառք Տիրոջ Աստծո արդարադատության համար։ Ես դժոխք չեմ գնալու, որովհետեւ Աստված ինձ չի դատելու, այլ Աստված ինձ արդարացնելու է։ Որովհետեւ աս Հիսուսն էր, որ մեռավ ու հարություն առավ։ Աստված էր, որ իր որդուն մատնեց ինձ համար, որ ես Աստծո արդարությունը լինեմ։ Գրված է, նա որ մեղք չգիտեր, ինքը մեղք դարձավ, որ մենք Աստծո արդարությունը լինենք Հիսուս Քրիստոսի մեջ։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Էնպես որ դժոխքի մասին լսելուց, դժոխքի մասին պատմություններ լսելուց կամ չգիտեմ ֆիլմեր նայելուց, ոմանք այդպիսի ֆիլմեր նայելուց վախեցած գալիս են, սկսում են չգիտեմ պատմել, ասել, հարցեր տալ անհավատները, ես ուղղակի ժպտում եմ, ես ուղղակի ցնցվում եմ, ուրախանում եմ, ասում եմ, գիտես, դա իսկապես վախենալ պետ դժոխքից, բայց գիտես, ես այնտեղ չեմ լինելու, ընդհանրապես, դա ինձ չի վերաբերվում, ես շրջանցել եմ, ես անցել եմ, ես երկնքում պիտի լինեմ, մտածի, որ դու էլ չվախենաս, այնպես որ դժոխքի մասին լսելու չվախենաս, ես դժոխքում չեմ լինելու։ Որքան ուզում ա թող ահավոր լինի, ես դժոխքից պրծել եմ, ազատել եմ, Աստված ինձ փրկել է։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Փառք Աստծո։ Մենք թռչում ենք դեպի այն հանդրվան, այն հանգրվանը։ Եվ չեն կարող ընթացքը կանգնացնել, չեն կարող դանդաղացնել։ Ընթացքի մեջ ուղղակի պետք է կարողանանք կողմնորոշվել, որոշում կայացնել, վճռել, որ այդ ընթացքի վերջնակետը լինի Աբրահամի, Իսահակի, Հակոբի
վայրը, Հակոբի մոտ, Աբրահամի գոքը եւ սա իմ կյանքի նպատակն է։ Հիմա վերջացնեմ։ Վերջացնեմ։ Ես ուզում եի հասնել այստեղ, որ մի քանի խոսք ուղղակի բոլոր քրիստոնյաներին սթափեցնելու, զգաստացնելու համար ասեմ։ Այո, ես ամեն օր աշխատում եմ ապրեմ սթափ եւ իմ զգոնությունը չեմ կորցնում երբեք։ Սուրբ գիրքը սովորացնում է, թող ձեր գոտիները ձեր մեջ կապած լինի եւ ձեր լապտերները ձեր ձեռքը, ամեն օր սպասեք ձեր Տիրոջը։ Այն ծառան, որ մոռանում է այս կարևոր պատգամը, այն ծառան սկսում է կյանքն անցկացնել իր ուզած ձևով եւ մի օր գալիս է Տերը ու իրան բռնացնում այնպես, ինչպես ինքը չի պատվիրել եւ այդ ծառայի վերջը ավելի չարա լինում։ Հիմա Մաթեոսի ավետարան 7-րդ գլուխ 21-22 համարները պիտի կարդամ։ Ոչ թե ամեն ինչ Տեր ասող կմտնե երկնքի արքայությունը, այլ նա որ կամենում է իմ հոր կամքը, կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Շատերը կասեն այն օրը. Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք եւ քո անունով դևեր հանեցինք եւ քո անունով շատ զորություններ գործեցինք։ Եվ ես այն ժամանակ պարզ կասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել։ Ինձանից դեն գնացեք, ով անօրինություն գործողներ։ Դժբախտաբար պիտի ասեմ, միլիոնավոր մարդիկ իրենց քրիստոնյա են կոչում։ Երբ որ մեկին հատկապես Հայաստանում, այն Հայաստանում, որտեղ մարդիկ, քրիստոնյա կոչվող մարդիկ, 1700 եւ մնացած թվերը շեշտող մարդիկ, անգամ երբ որ հարության մասին ես խոսում, ծաղրում են քեզ։ Այդ մարդիկ ասում են, դա մենք քրիստոնյա ենք, բայ ինչ էսին թազա բան եք մեզ սովորացնում։ Թազա բան չենք սովորացնում։ Հոգևոր անգրագիտությունն ենք ուզում վերացնել։ Որովհետև առանց Աստվածաշնչի չկա հոգևոր գիտություն։ Անկամ մարդիկ, երբ որ ավետարան ես խոսում, ինչ որ մի ֆիլմ ա նայել, քեզ այդ վիճումը, գոնե մեկ անգամ Աստվածաշունչ չկարդացողը ուզում է քեզ ապացուցի, որ այն ֆիլմի միջի այդ դրվագն ա ճիշտ եւ ոչ թե ավետարանի այդ հատվածը։ Ու մտածում ես, սա բացարձակ խավար է, բացարձակ տգիտություն եւ բոլոր մարդիկ իրանց կոչում են քրիստոնյաներ եւ դժբախտաբար իրենց քրիստոնյա կոչող, որովհետեւ աշխարի 2/3-ը իրան քրիստոնյա է կոչում։ Համենայն դեպս վիճակագրությունն այսպես։ Ոմանք կաթոլիկներ են, ոմանք ուղղափառներ, ոմանք առաքելականներ, ոմանք բողոքականներ, ոմանք ամեն մեկը իրան մի տեսակ քրիստոնյա է կոչում։ Բայց Հիսուսն ասում էր, որ ոչ բոլոր ինձ Տեր ասողներն են երկինք մտնելու։ Լսեք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, հիմա ես ուզում եմ ուղղակի սթափության քեզ կոչեմ։ Քնիր քո կյանքը։ Մեղք գործողը, եթե չի ապաշխարում, մեղքի վարձքը մահ։ Եվ եկեղեցին նրա համարա, որ քեզ զգուշացնի, կյանքդ մաքրի ամեն մեղքից ու ապականությունից։ Հալելույա։ Մենք պղծության պաշտոնյաներ չենք, այլ սրբության ու արդարության։ Սուրբ գիրքը սովորեցնում է ամեն հավատացողի, որ սուրբ ձեռքեր բարձրացնի աղոթք անելու։ Քույրս, եղբայրս, դու պիտի կարողանաս սուրբ ձեռքեր բարձրացնես աղոթք անելու։ Հալելույա, ինձ հետ ես։ Ես սիրում եմ քեզ, ուզում եմ միասին լինենք երկնքում։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, Միգուցե սա այն ինչ որ հիմա ասում եմ ավելի ճիշտ կլիներ, ավելի նեղ, բայց չէ, ոչինչ, բոլորը պիտի լսեն։ Տարիներ առաջ ես մի ամսագրի մեջ կարդացի, հոգևոր ամսագրի մեջ, մի մեծ կոնֆերանսի ժամանակ, երբ որ կոնֆերանսի են եկել տարբեր քաղաքներից եւ տարբեր երկրներից մարդիկ, եւ այն հյուրանոցը, որը գրեթե 90%-ով բնակված էր, կամ լցված էր, կամ ապրում էին այդ կոնֆերանսին, քրիստոնյական կոնֆերանսին մասնակցելու եկածներ, թե լինեին հովիվներ, թե չգիտեմ ինչեր, եւ որոշում են վիճակագրություն անցնել, իսկ հիմա տեխնիկական հնարավորությունները թույլ են տալիս, որ տեսնեն այդ հյուրանոցի ամեն մի համարում ապրող մարդը ինչ
հաղորդում է դիտում հերոստատեսությամբ կամ վերջը ինչպիսի կանալներ կան ինչպիսի ալիքներ կան եւ վիճակագրությունը շատ տխուր էր մոտավորապես 70% վատ հաղորդումներ էին նայել 70% քրիստոնեական կոնֆերանսի եկած որ ահագին շատ փող ծախսած երկրից երկիր կամ քաղաքից քաղաք եկել է քրիստոնեական կոնֆերանսի մնում է հույրանոցում 3 օր արթնության 3 օր արթնության 3 օր եւ այդ արթնության 3 օրվա սпасողը անմակուր ֆիլմ է նայում կամ անմակուր հաղորդում եւ արթնության է սпасում Oh. Շատ իզուր նա դատաստան նրանք դատաստանի պիտի սпасեն։ Հալելույա։ Հովատ չեք զգում։ Օ, Ռուբիկ եղբայր, այսինչ եկեղեցում այդ մասին չեմ խոսում, դու շատ ես ոնց որ կպտում ես այս հարցերին։ Ես ուզում եմ քո ապահովությունը։ Ես չեմ ուզում, որ քեզ խափեմ։ Ես շատ եմ պատմել, ես պատմությունը սիրում եմ։ Սա պատմում էր Գլենդենենը, չգիտեմ իրա գրքերից մեկում է, թե ես Իրանից եմ լսել անձամբ։ Գլենդենենը, որ մեծ աստոմարդ էր եւ շատ շատերին իր դպրոցներում շատերին կրթեց քրիստոնյական մաքուր անխարդախ ուսմունքով։ Եվ ահա, այս մարդն ասում է, դե պատմությունը հասկանալի է, դժողքում մի խումբ մարդիկ ինչ որ մեկին են փնտրում։ Պատկերացրեք դժողքը։ Իհարկե ոչ ոք չի կարող պատկերացնել, ոչ ոք չգիտի, այն ինչ որ տեսել են, այն ինչ որ պատմում են, այդ մի փոքրիկ մասն է։ Իբր թե վառվող մարդիկ, տանջվող մարդիկ, մի խումբ մարդիկ ինչ որ մեկին են փնտրում, հանկարծ գալիս են, մեկը ընկած է, շուռ են տալիս։ Չէ, սա չի։ Գնում են մյուսին են գտնում, սրան էլ են շուռ տալիս։ Սա էլ չի։ Վերջը։ Ու մեկը հարցնում է, ովքեր են սրանք եւ ում են փնտրում։ Ասում է, Սա այն եկեղեցու անդամներն են, որոնց հովիվը իրանց ճիշտ չքարոզեց եւ հիմա իրանք հովի հետ եկել են դժոխք, հիմա իրանց հովին են ման գալիս, որ ավելի մեծ տանջակի արժանացնի։ Օրուբիկ եղբայր, այդ բանը պիտի չասեիր, պիտի ասեմ։ Բոլորը պետք է սթափ ու զգոն լինեն։ Ալելույա։ Մեղքի վարձքը մահ է։ Նայեք ձեր կյանքը շտկեք։ Հերիք չի որ մենք գալիս ենք, լավ ես անում որ գալիս ես։ Ես այնքան եմ ուզում որ գնահատես ու գաս, եթե անգամ վատ վիճակում ես, կգաս էստեղ, մի սթափվող խոսք կլսես, Սուրբ Հոգին կկպնի քեզ եւ դու կփոխվես։ Ավելի լավ է անգամ վատ վիճակով արի տիրոջ տուն։ Մի հանձնվի սատանայի կամքին, պայքարի։ Դժող գնալու համար ոչ մի պայքար պետք չի, երկինք գնալու համար մեծ պայքար է պետք։ Մեռնելու համար ոչ մի պայքար պետք չի, հանգիստ կմեռնես, իսկ եթե ուզում ես ապրես, պայքար է պետք, պայքար։ Ալելույա։ Մեղքի գերի դառնալու համար քեզ ոչինչ պետք չի, ոչ ջանք անել, ոչ գիրք կարդալ, ոչ քարոզ լսել։ Արդար ապրելու համար քեզ պետք է մեծ ջանք։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ոչ թե բոլորն ինձ տերտեր ասողները երկնքի արքայություն կմտնեն, այլ բոլոր նրանք, ովքեր իմ երկնավոր հոր կամքն են կատարում։ Ես ուզում եմ մենք, ես եւ դուք իրար հետ միասին հոր կամքը կատարենք։ Որ երբ որ գնանք վերջնագծին հասնենք, երբ որ ասենք տեր, բաց մեզ, հարց չլինի, իսկ ո՞վ եք դուք։ Բոլոր նրանք, ովքեր վերջնագծին հասնելուց կհասնեն փակ դարպասների, այլ ոչինչ թող չասեն։ Ոչ մի խոսքը չի օգնի այնտեղ։ Բոլոր նրանք, ովքեր հավատքով գնում են այնտեղ, իրանց առաջ դարպասները բաց են լինում։ Բաց են լինում։ Ես պատմել եմ մի ծանոթ կնոջս ընկերուհիներից մեկը, որ 2-3 տարի առաջ մահացավ, մանկության հարևաններ էին եւ այլը ինքը արդեն հիվանդության ժամանակ լսել էր Աստծո խոսքը, ապաշխարել էր եւ բոլոր հարազատները շրջապատած հիմա սպասում են, հիմա պիտի վերջը մարդը գնա իր հավիտենական ճանապարհները, հանկարծ երկար ժամանակ չխոսացող այս կինը հայտարարում ա ասում, դռները բաց է, գալիս։ Ալելույա։ Այնտեղ դռները բաց պիտի լինի բոլոր Հիսուս Քրիստոսով փրկվածների առաջ։
դռները բաց են լինելու, այդ օրը իմ առաջ դռներ չի փակվելու, որովհետև իմ դռները բաց է, որովհետև Հիսուսն ասավ, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, որովհետև Հիսուսն ասաց, ես եմ դուռը, եթե մեկն ինձանով մտնի, կմտնի եւ դուրս կգա եւ արոտ կգտնի, ալելույա։ Հարբ Տիրոջը, Հարբ Տիրոջը։ Այո, սա իմ կյանքի ամբողջ տրամաբանությունն է, իմ գործի, իմ սկզբունքի ամեն չափանիշն է, ես սրանով եմ առաջնորդվում, սրա համար եմ ապրում, այո, մի քիչ շատ, մի քիչ քիչ, վերջին հաշվով, ասեմ ձեզ, այն ինչ որ բան, հատկապես սպիտակ մազերով, քույրիկներ, այն ինչ որ սրանից 20 տարի, 30 տարի առաջ ձեզ համար թանկ էր, հիմա անգամ երևացող տեղ չեք դնում, եթե դրանք դեռ մնում են, հիշում եք, այն որի համար, չգիտեմ ինչ կանեիք, անգամ պատվական հույրի առաջ այդ ամանով բան չեիք դնի, հիմա այլևս, Երևացող տեղում չեք տնում, անցել է, հնացել, ամեն ինչ անցնում է այս կյանքում ու հնանում է, ամեն ինչ անցնում է ու հնանում, միայն Հիսուսն է, որ չի փոխվում, երեկ, այսօր ու հավիտյան նույնն է, միայն Աստծո խոսքն է, որ չի փոխվում, Եսայա 29:13, ուստի Տերն ասում է, այս ժողովուրդն իր բերանով է մոտենում ինձ և իր շրթունքներով է ինձ պատվում, իսկ իր սիրտը հեռացած է ինձանից եւ իր նկատմամբ նրանց երկյուղը մարդու կողմից ուսուցված պատվիրան է, ալելույա, ես ոչ միայն շրթունքներով եմ պաշտում, այլ իմ ամբողջ սիրտը նրան ապատկանում, ես ամեն օր առավոտ նրան ասում եմ, իմ սիրտը ծարավաքես, իմ անձը ծարավաքես, իմ մարմինը ծարավաքես, հոգիս քեզ ա փնտրում, ծարավ ու չոր երկիրը ջրի փնտրելու նման, երաշտի ժամանակ անձրևի սպասելու նման, ալելույա, Փառք Տիրոջը սրա համար, Փառք Տիրոջը, Մատթեոս 8:11-12, Հիսուսն ասում էր, քանի որ այսպես է, ես ասում եմ ձեզ, թե շատերը պիտի գան, արևելքից, արևմուտքից, հյուսիսից, հարավից, Աբրահամի, Իսահակի, Հակոբի հետ երկնքի թագավորության մեջ, իսկ թագավորության որդիները պիտի դուրս գցվեն, դրսի խավարը, ալելույա, Հիսուս հստակ սահմաներ գծում, թե ովքեր են լինելու այնտեղ, ովքեր են լինելու այստեղ, այսպիսի հստակ սահման կար նաև ավետարանի մեջ, Պողոս առաքյալը, առաջի Կորինթացի 5-րդ գլխի 1:13 համարներում, շատ հստակ կարդում ենք, որ բոլոր նրանք, ովքեր ապրում են քրիստոնյա անվան տակ և ապրում են անվայել կյանք, ասում էր այդպիսի մարդկանց, դուք հանդիմանեք, դուք չարը ձեր միջից վեր առեք, որովհետև դրսիններին Աստված կդատի, իսկ դուք դատեք ներսիններին, այո, հարկ չի, որ մենք ասենք, դրսում մարդիկ ես են անում, են են անում, այո, դրսի մարդիկ շատ բան են անում, եւ մենք գիտենք, եւ դու նրան աչք մի տուր, նա դժոխ պիտի գնա, դու քո կյանքը հարմարացրու ավետարանին, ալելույա, որովհետև ես նպատակ ունեմ երկինք գնալու, Փառք Տիրոջը սրա համար, նաև այս կարդացված հատվածում ասում էր Տերը, նեղ դռնով ներս մտեք, որովհետև լայն է դուռը եւ ընդարձակ ճանապարհը, որ կորուստն է տանում եւ շատերն են նրանով գնացողները, քանի նեղ է դուռը եւ նեղվածք ճանապարհը, որ տանում է կյանք եւ քչերն են նրան գտնողները, սիրելի քույրեր եղբայրներ, եկեղեցիով չեմ փրկվում, լավ եկեղեցում լինելը ճիշտ է, լավ հովիվ ունենալը ճիշտ է, բայց եկեղեցով չեմ փրկվում, հանկարծ մեկը լսում է, մեր եկեղեցին, մեր եկեղեցին, մեր եկեղեցին, եթե դու քո եկեղեցին չես սիրում, ուրեմն լավ չի, բայց եկեղեցի չքարոզես, եկեղեցով չեմ փրկվում, նեղ դռնով ներս մտեք, նեղ դռնով ներս մտնելը ամբողջով չի, խմբով չի, անհատականը, ամեն մեկը պետք է դռնով ներս մտնի, ամեն մեկը, խմբով ոչ մի դռնից ներս մտնել չի լինում, նորից կրկնեմ, դու պետք է ջանք անես, իսկ Ղուկասը 13-րդ գլխում ասում է, ջանք արեք, որ նեղ դռնով ներս մտնեք,
Այսինքն, դուրն այնքան նեղ է, առանց ջանքանելու դու չես կարող մտնել։ Հիմա ինչ Ռուբիկ եղբայր, Աստված սիրում է մեզ, թե չի սիրում։ Աստված սիրում է քեզ։ Եվ ուզում է դռնից այն կողմ թողես բոլոր զիբիլները։ Դռնից ներս կարող ես անցկացնել մի խաչ։ Այն էլ ոչ թե այսպես, այլ այսպես։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Միայն մեկ նեղ դուռ կա, որով կարելի է մտնել։ Միայն մեկ նեղվածք ճանապարհ կա, որը հասցնում է այնտեղ։ Դու այսօր պետք է ճշտես, որ ճանապարհի վրա ես։ Ես ճշտել եմ ինձ համար։ Ինձ ձեռ է տալիս նեղ ճանապարհը։ Պողոս Առաքյալն ասում էր, ես սովորել եմ, ինչի մեջ որ կամ, նրա մեջ գոհանում։ Գիտեմ առատությամբ ունենալը, գիտեմ պակասություն քաշելը, ամեն բանի սովորել եմ։ Ամեն բանի սովորեք, հանուն ավետարանին։ Ջանք արեք, որ երբ որ գա այն օրը, ձեզ այդ բնակարանների մեջ, հավիտենական բնակարանների մեջ ձեզ ընդունեն։ Ես վերջում, իհարկե, միգուցե քանի որ մի քանի թերթ ջուր տվեցի, դրանից հետո պիտի կարդամ, միգուցե դրան ինչ-որ բան, մտքի որոշակի հատված դուրս մնաց, բայց ոչինչ, սա անպայման ուզում եմ կարդալ, վերջացնելուց առաջ, երբ որ մեր մեծ բանաստեղծը դարձավ 40 տարեկան, 1909 թվականին մի բանաստեղծություն գրեց Հովհաննես Թումանյանը, եւ ես ուզում եմ ուշադիր լսես, շատ ուշադիր լսի, դաս կա սովորելու։ Մեծերը մանավանդ երբ որ նաեւ աստվածապաշտ են, շատ լուրջ բան կարող են խտացրած գրել, ոչ միայն իրենց ժամանակակիցների համար, այլ նաև հետագա սերունդների համար։ Ուշադիր լսի, Հովհաննես Թումանյան, բանաստեղծությունը կոչվում է «Վայրեջք»։ Վայրեջք, եւ շատ տրամաբանականը, եթե թռնում ենք, վայրեջք պիտի լինի։ Լսեք հիմա, 40 տարի բռնած ճանապարհ, շիտակ, անվեհեր, գնում եմ ես վեր։ Դեպ անհայտը սուրբ, աշխարհը պայծառ, 40 տարի ճամփով նահարկու, անցել եմ եսպես, ու հասել եմ ես, խաղաղությանն եմ հասել ես հոգու, ալելույա, թողել եմ ներքև, մեծ լեռան տակին, և փառքը, և գանձ, և քեն, և նախանձ, ամենը, ինչ որ ճնշում է հոգին, և են ամենը, արդ նայում եմ ես, տեսնում եմ նորից, իմ լեռանցերից, էնպես հասարակ, դատարկ են էնպես, և ես իմ աստուն ու բեռս թեթև, անհոգ ծիծաղով, երգով ու տաղով, իջնում եմ զվարթ իմ լեռան ետև, ահա վայրեջք, ահա վայրեջք, եթե թողել ես լեռան տակին, այն ամենը, ինչ որ խանգարելու է քեզ, որ բարձրանաս այդ լեռը, որ նեղ թռնով ներս մտնես, նեղվածք ճանապարհով գնաս, երբ որ հասար լեռան ծերին, հետ նայելուց, այն ինչ որ թողել ես, այնքան հասարակ կթվա, այնքան պարզունակ ու անիմաստ կթվա, թե ինչու է իր մի ժամանակ կապված դրա հետ, իսկ արդեն վայրեջքը անհոգ, երգով ու տաղով կկատարես։ Այս դեպքում արդեն էլ մահը ուն շուննա, ալելույա, փառք Տիրոջը։